Երբ մենք հիմա դու բաժնեցեն քո խոսքը։ Խոսքը կրակի նման արա մեր մեջ։ Լափիր մեր մեջ ամեն բան, որ արժան է այրվելու։ Փչացրու մեր մեջ ամեն ինչ, արմատից խլիր։ Կրակդ թող մեր մեջ եղած փուշքն ու տատանս կայրի։ Խոսքիդ մուրճը թող մեր մեջ եղող ապառանջը կոտրի։ Հոգուդ սուրը թող այն բնդացած գետինը փախրացնի։ Տեր, մենք չենք ուզում լսենք մարդկային իմաստության պատիր խոսքեր, ապա ուզում ենք տեսնենք հոգուդ և զորության ապացույցը։ Եվ ովքեր ուզում են սա, թող ասեն ամեն, ամեն, ալելույա Աստծուն, ալելույա Իսուսը։ Համեցեք, նստեք։ Ես այս վերջերս մի բան հասկացա, մի բան ինձ տրվեց, լուսավորվեց, տիրոջ հոգուց, որ հաճախ պատահում է մարդու կյանքում գալիս են բաներ, որոնք այդքան կապված չեն ֆիզիկական մարմնի հետ, որքան որ կապակցություն ունեն հոգու հետ։ Կոտրած հոգի, ես համոզված եմ շատ-շատերդ խորել եք այս բարի վրա, այս խոսքի վրա, բայց մի գուցե գտնվեն մարդիկ, որոնք չեն մտածել այդ մասին։ Կոտրված հոգի, Աստված ասում է, ես լինում եմ կոտրված հոգիների հետ։ Բայց ես համոզված եմ, Աստված գալիս է կոտրված հոգիները բժշկելու, որտեղ մենք կարդացինք, որ նա ուզում է կոտրված հոգին արթնացնի, արթնություն տա։ Ամեն։ Մինչև որ արթնության մասին կխոսեմ, ուզում եմ Առակած 18-ից մի երկու համար կարդամ։ 17:22 Ուրախ սիրտը դեղի է նման, կոտրված հոգին ոսկորները կչորացնե։ Ուրախ սիրտը դեղի է նման, կոտրված հոգին այս ֆիզիկական ոսկորները կչորացնե։ Մյուս համարը, որ ուզում եմ կարդամ, մարդու հոգին հիվանդությունից նրան կկանգնեցնե, բայց ով կարող է կրի կոտրված հոգին։ Այստեղ երկու նախադասություն կա։ Ճիշտ ասած, ես ուշադրություն դարձրեցի հայերենի մեջ, մի քիչ այս երկրորդ համարը, 18:14-ի այս համարը այդպես չէր հնչում, ավելի հստակ էր անգլերենի մեջ։ Մարդու հոգին մարդուն հիվանդությունից կհաստատե, կկանգնեցնե, բայց ով կարող է կրի կոտրված հոգին։ Այսինքն, եթե վերցնենք սրա հակառակը, կոտրված հոգին մարդուն կհիվանդացնե։ Հիվանդությունները առաջ եկան այնտեղից, ուր Ադամը մեղանչեց։ Ադամը իր էության մեջ ամենամեծ վնասը հասցրեց հոգուն, որովհետև հավիտենական գոյը հոգին էր, Աստծո մասնիկը հոգին էր, Աստված փոշի չէ, բայց ինքը մեզ մի մարմին շինեց փոշուց, բայց մեր մեջ մի բան դրեց, որ ուներ իր պատկերը ու իր նմանությունը, իր պատկերը ու իր նմանությունը, և դա այն կենթանության շունչն է, որ նա փչեց մեր ռնգունքի մեջ, և մենք դարձանք կենթանի հոգի։ Ես այստեղից գալիս եմ այս եզրակացությանը, երբ Ադամը ապստամբեց Աստծո խոսքի դեմ,
Եթե կան այստեղ մեկերը, որ առաջի անգամը համար են, կամ մեկերը, որոնք մտածում են, որ իրենք քրիստոնյա են, բայց Աստծո խոսքը պատվի չի արժանանում իրենց մեջ, Ադամը, առաջի մարդը, չշնացավ, չգողացավ, չսպանեց, բայց Ադամի արածը կոչվեց ապստամբություն։ Եվ որն էր դա, որ կոչվեց ապստամբություն։ Ադամը դրժեց, Ադամը չհավատաց, Ադամը մերժեց կենթանի Աստծո խոսքը, եւ դա իրեն համարվեց ապստամբություն։ Աստծո խոսքը Եփեսացիների գրքում ասում է, որ մի ժամանակ մենք բարկության որդի էինք եւ քայլում էինք այս աշխարհի մեջ։ Եվ այն ոգին, որ կա այս աշխարհի մեջ, ներգործում է, շարունակում է այսպես, ապստամբության որդիների մեջ, ովքեր հաշտված չեն Աստծո խոսքի հետ, նրանց մեջ ներգործում է ապստամբության հոգին։ Սելներ, ես հավատացած եմ, նա ով տիրոջ մեջ է, նա ով հաստատված է տիրոջ մեջ, կլսի պատգամը եւ կրկնակի շնորհ կառնի։ Բայց մի գուցե գտնվի մեկը, եթե մեկն էլ այստեղ գտնվի, որ կարողանա հասկանա, որ իր իրավիճակից ինքը պետք է փոխվի, որ Աստծո խոսքը պիտի իր մեջ արժանանա, գերագույն պատվի, եթե մեկն էլ գտնվի ու այդ վիճակից բժշկվի, արժեր իմ այստեղ գալը։ Մենք միշտ, երբ հիվանդանում ենք, ես հիշում եմ մի Աստծո մարդ, ոչմաննի, շատերը միգուցե ծանոթ են, ոչմաննին ասում էր, երբ մենք հիվանդանում ենք, անմիջապես ուզում ենք փնտրենք ֆիզիկական միջոցներ, ինչպես գտնենք բժշկությունը։ Անմիջապես վազում ենք բժշկին, անմիջապես դիմում ենք բժշկին, երբ այն մի քիչ փորձում է երկարի, մենք հուսահատվում ենք։ Եվ հաճախ այդ ժամանակ մեր մեջ ավելի շատ բողոք է բարձրանում, ավելի շատ դժգոհություն, որ ինչու է այս բոլորը ինձ հետ կատարվում։ Բայց ոչմաննին ասում էր, որ մի գուցե հիվանդությունը գալիս է, որպիսի մեզ սովորեցնի, որովհետև հիվանդությունը միշտ կրոնավոր մարդիկ հիվանդությունը կոչում են անեծք։ Ես համաձայն չեմ դրա հետ։ Պողոս առաքյալը ինչ որ հիվանդություն ուներ, ես չգիտեմ, մեկը կասի փորացավ ուներ, մեկը կասի աչքերն էր տկար, խնդիրը դա չէ, խնդիրը այն է, որ այն հիվանդությունը, որով հիվանդ էր Պողոս առաքյալը, երբեք այդ հիվանդությունը նրան չտարավ տրտունջի, եւ երբեք նրան չտարավ հուսահատության, եւ երբեք նրա առաքելական գործունեությանը չխանգարեց։ Նույնը նա ասում էր իր ամենալավագույն աշակերտին, Տիմոթեոսին. «Քո հաճախակի հիվանդությունների եւ քո ստամոքսի տկարության համար»։ Ձերներ, այս ասելով ես չեմ ասում, մենք պիտի հիվանդ լինենք, ինձ լավ եք հասկանում, ինչի մասին եմ ես խոսում։ Ես խոսում եմ մի էական փաստի մասին, որ մի գուցե այն կգա ոչ այս երևույթի աշխարից, որ մի գուցե այն կարող է գա ոչ ֆիզիկական մարմնի պատճառով, մի գուցե, ոչ թե մի գուցե, այլ հաստատ, ինչպես փաստում են այս երկու համարները, երբ է մարդու սիրտը ուրախ, աշխարհիկ մարդու սիրտը երբ է ուրախ, երբ օղի է խմում, երբ մի լավ դրամ է վաստակում, թմրամոլը երբ թմրադեղ է ընդունում, մեկն էլ կասի, ինչու այդքան ծայրահեղության գնացիր, միևնույն է, մի բան պիտի գտնվի, որ մարդը ուրախանա, միգուցե մի շաբաթ հետո հարսանիքի է հավիրված դրանով կուրախանա, միգուցե արդեն շատ մոտ է, որ իր սիրած աղջկա հետ նշանվի, դրանով կուրախանա, տարբեր միջոցներ, բայց հիմնական ուրախության աղբյուրը բժշկված հոգին է, որտեղ տիրոջ խոսքն ասում է, ուրախ սիրտը դեղի պես է, իսկ ուրախ սրտի աղբյուրը հոգին է։ Ես այդպես եմ հասկանում։ Ես իմ կյանքում տեսել եմ, թե ինչպես է նա բժշկում իմ հոգին,
եւ ինչպես է առողջանում իմ մարմինը։ Քանիսն եք ինձ այդ համամիտ։ Հա, ուրեմն բոլորդ հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Ալելույա։ Ճիշտ է, որ Աստված չի անարգում կոտրած հոգին։ Եվ մի փաստ, նա ով գիտակցում է իր մեջ, տեսնում է իր մեջ, գտնում է իր մեջ, բացահայտում է իր մեջ կոտրված հոգին, նա գնում է Աստծո մոտ եւ միշտ կախյալ է մնում նրանից։ Կարծում եք միայն այստեղ հավաքվածներն էին, որ մի ժամանակ ունեին կոտրված հոգի եւ միգուցե գտնում են մի քանիսն էլ, որոնք տակավին ունեն կոտրված հոգի։ Ամբողջ աշխարհը ունի կոտրված հոգի։ Ադամի մեջ բոլորի հոգին կոտրվեց։ Ադամի մեջ բոլորի հոգին, այսպես է ասում մի ուրիշ Աստծո մարդ, ասում է մարդու հոգին հոգեվարքի մեջ է։ Գիտեք ինչու հոգեվարքի, ինչու լրիվ մեռած չէ, որտեղ մարդու հոգին դժոխքում էլ պիտի կենթանի լինի։ Բայց Եսայա մարգարեության վերջի գլխում ասում է, որ նրանք պիղծ դերի պես պիտի լինեն, պիղծ դիակների պես պիտի լինեն, բայց նրանք պիտի կենթանի լինեն։ Նրանց որդը չի ոչնչանա էությունը եւ կրակը չի մարի։ Սա խոսում է հոգու մասին։ Ես հիշում եմ մեր եկեղեցում մի եղբայր ունեինք, որ սրտի վիրահատություն էր ունեցել եւ կլինիկական մահ էր տարել։ Ինքը այդ ժամանակ չէր ապաշխարում։ Հետո երբ որ Տերը իրեն կյանք պարգևեց, ինքը եկավ ապաշխարեց ու հաստատվեց, եւ եկեղեցու մեջ ինքը այսպես էր վկայում։ Ասում էր, ինչպես է, որ մարդիկ ասում են, որ հոգին ցավ չի զգում։ Հոգին այնքան սարսափելի ցավ է զգում, որ մարմնի մեջ պատահած ամենասուր ցավը մի գուցե լինի բացատրելի, բայց հոգու ցավը անբացատրելի ցավ է։ Այսինքն, հոգեվարքի մեջ, եթե այն բոլորովին մեռած է, այն չի զգա ցավը։ Բայց այդ կոտրված հոգիները, որոնք չպիտի խոնարվեն ընդունելու նրա բժշկությունը, նրանք պիտի լինեն այդ պիղծ դիերի պես, որոնց էությունը չի ոչնչանալու։ Բայց մենք այստեղ եկածներս, բոլորին տիրոջը քաշելու ամենամեծ նպատակը, մի գուցե սկզբում մարդը եկել է տարբեր բաների համար, բայց հետո ես հասկացա մի բան, միշտ նրա մոտ մնալու մեջ է իմ հոգու բժշկությունը։ Գիտեք, իսկի տեսել եք հիվանդ, որին ասում են, այս դեղը պիտի ընդունես, քանի կյանք ունես, այս դեղը պիտի ընդունես, որ օրը այս դեղը դադարեցնես, կմեռնես։ Ես կարծում եմ, մենք ճիշտ այդպես կախված ենք Աստծուց։ Ամեն օր այս դեղը պիտի ընդունենք, եթե մի օր չընդունենք, մեր հոգին նորից կկոտրի մեզ։ Որ ժամանակի մեջ է, ես համոզված եմ, որտեպ ես վաղուց ի վեր բավական երկար տարիներ ճանաչում եմ ձեր հովվին, եւ ես գիտեմ, որ նա զգայուն է հոգու հանդեպ, ու նա գնահատում է օծությունը, եւ այն, ինչը նրա էությանը տալիս է բժշկություն, նա նույնը փոխանցում է ձեզ եւ մյուս հովիվները, որոնք աշակերտում են։ Ես ժամանակ եմ ունեցել, երբ ինձ կերակրել են միայն կրոնով։ Ես այդ օրերի համար չեմ ափսոսում, այդ օրերի համար չեմ զղջում, չեմ տրտնջում այդ մարդկանց համար, բայց ես հասկացա մի բան, ես կարող էի կանգնեմ մարդու առաջ, արտաքինով առողջ հոգևոր, բայց ներսումս կրում եմ մի կոտրվածություն, ներսումս կրում եմ մի հիվանդ հոգի, որ ամեն ժամանակ ինձ զգացնել է տալիս։ Մենք սովորություն ունենք Հայաստանի բոլոր քաղաքներում ու գյուղերում պատրաստենք ավետարանչություն։ Եվ երբ մենք շատ ժողովրդի առաջ կծառայինք Աստծո ողորմությամբ եւ շատերը կդառնային տիրոջը, միևնույն ժամանակ, թույլ տվեք ձեզ շատ անկեղծ լինեմ, այդ նույն ժամանակի մեջ, երբ ես ծառայում էի նրանց, ես իմ մեջ գտնում էի
Ես իմ ներսում գտնում էի մի անկյուն, որտեղից կարծես մի ցավ։ Ինչպես է, որ ասում են, որտեղ դե ցավում, ասում են, այստեղից է ցավը սկսվում։ Ներսումս մի տեղից ցավ էր սկսվում եւ այն փոխանցվում էր ինձ։ Եվ դա իմ համար հարց էր։ Սիրելներ, դա գալիս է մեկ իրականությունից։ Քրիստոնյական հաստատությունը չի գալիս արտաքին բաներից։ Քրիստոնյական հաստատությունը գալիս է ներսի մարդու հաստատվելով։ Աստծո մեջ, Աստծով։ Դրա համար Եփեսացիների մեջ առաջի գլխում Պողոս առաքյալն ասում է. «Աղոթում եմ, որ ինքդ ա ձեզ իմաստության»։ Չէ, ներողություն, երկրորդ գլխի մեջ ասում է. «Աղոթում եմ, որ ինքը իր հարստության ճոխության չափով հաստատի ձեր ներսի մարդը իր կարող զորությունով»։ Գիտեք, մենք նման չենք կույսի, մենք նման ենք որբևարու, որովհետև Եդեմի պարտեզում, երբ մեր հայրը, որի երանքի մեջ էինք մենք բոլորս, դրժեց տիրոջ հոգին, մերժեց տիրոջ հոգին, այսպես պատահեց, նա մեզանից հեռացավ, այրը մեզանից գնաց, և մենք մնացինք որբևարի, որբևարի։ Որբևարի կինը, եթե ունեցել է լավ ամուսին ու հետո ամուսինը մահացել է, ինքը ունի կոտրված սիրտ։ Կամ լավ ամուսինը եղել իրենից հեռացել է, ինչ որ պատճառներով։ Ինքը կարոտում է այդ ամուսնուն։ Իսրայելի մասին Տերն ասում է. «Կգնա շատերի հետ, բայց հետո կհիշես, որ ես եմ, քո իրական ամուսինը, քո ճիշտ կերակրողը, քեզ ճիշտ կյանք տվողը. Երբ որ վերադառնաս, ես քեզ կընդունեմ»։ Թեպետ լսված բան չէ, որ կինը գնա ուրիշին ու հետ գա ու այդ ընդունի, բայց դու եթե գաս, ես քեզ կընդունեմ։ Եվ մենք գտնվում ենք մի ժամանակի մեջ, որ ամենափառավոր ժամանակն է։ Այդ փառավոր ժամանակը սկսվեց Պենտեկոստեի օրվանից։ Այն օրվանից, երբ տիրոջ հոգին իջավ, և նա երկրի վրա է, և նա նրանց հետ է, ովքեր նրան միշտ իրենց վրա պահում են որպես գլուխ։ Լսեք, եթե Տեր Աստված ասաց Ադամի համար, լավ չէ, որ մարդը մենակ մնա, Տեր Աստված գիտի նաև մեր հոգու համար, որ լավ չէ մեր հոգին մենակ մնա։ Լավ չէ մեր հոգին մենակ մնա։ Ինչպես է մարմինը ուզում զույգ, ընկեր, այնպես էլ հոգին է ուզում զույգ և ընկեր։ Այս համարի վրա ուշադրություն դարձրել եք, ինչ է գրում Հովանես առաքյալը Գայոսին։ Հովանես առաքյալը այսպես է գրում Գայոսին։ Սիրելիս, աղոթում եմ, որպիսի դու բարգավաճ լինես և ամեն բաների մեջ և առողջ լինես, ուշադիր լսեք, ուրեմ, աղոթում եմ, որ դու ամեն բաների մեջ բարգավաճ լինես և առողջ լինես, ինչպես նաև քո հոգին բարգավաճ է։ Գայոսը գտել էր, որտեղից է սկսվում բարգավաճումը։ Եվ երբ ես ասում եմ բարգավաճում, սիրելիներ, ես չեմ հասկանում այն բարգավաճումը, որ հաճախ հասկացվում է։ Ամենամեծ բարգավաճումը դա հաստատ հոգիով տիրոջը պաշտելն է։ Ամենամեծ բարգավաճումը այն է, որ Պողոսն ասում է. «Մենք աղքատի պես ենք շատերին հարստացնում ենք, տխուրի պես ենք շատերին ուրախացնում ենք»։ Սա է քրիստոնյայի ամենամեծ բարգավաճման աղբյուրը։ Բարգավաճումը գալիս է առողջ և հաստատ հոգուց։
Միգուցե այստեղ գտնվի մեկը, որ վերանայի։ Միգուցե քո մոտ հիվանդություն կա, որ երկար ժամանակ դու փնտրում ես պատասխան եւ չգիտես։ Լսիր, երկու բան է կարեւոր մեզ համար։ Կոտրած սիրտը չի որ Աստված նրա հետ է, եթե դու ուշադրություն դարձրիր։ Կոտրած եւ խոնար հոգի հետ է Աստված։ Ես իմ կյանքից կարող եմ վկայել, ես երբ դարձա Աստծուն, ես շատ հոգնած դարձա, շատ վիրավորված դարձա, շատ խոցերով դարձա, նրա կանչով դարձա, նրան ունենալու կարիքով դարձա, բայց քիչ ժամանակ հետո կարծես այդ բոլորը կորցրի։ Որովհետև եթե բավական ժամանակ մենք չենք գտնում ճիշտ դեղը խմելու, հիմա պատկերացրեք, գլուխս է ցավում ու ես ամեն անգամ շատ ներողություն փորացավի դեղ եմ խմում։ Դա ինձ ոչ մի կերպ օգուտ չի տալու։ Ինձ պետք է համապատասխան դեղը։ Եվ երբ ես չէի գտնում համապատասխան դեղը, ես նորից գտա, որ այն կոտրված հոգին, որի պատճառով ես եկել էի տիրոջը, այդ կոտրված հոգին նորից գտավ ինձ, այն նորից ցավացնում է ինձ, այն նորից խոցում է ինձ, տառապանք է տալիս իմ հոգու։ Աստված լինում է նրանց հետ, ովքեր ունեն կոտրված եւ խոնար հոգի։ Արի իրար հետ ասենք, կոտրված եւ խոնար հոգի։ Կոտրված եւ խոնար հոգի։ Նորից եմ կրկնում, ես իմ կյանքը նայեցի, իմ կյանքը նայեցի ու տեսա, ես ունեմ կոտրված հոգի, բայց խոնարված չեմ։ Ես չեմ ամաչում։ Ես չեմ, ես հիմա էլ այն խոնարը չեմ, ինչ որ ես տեսնում եմ։ Որովհետև իմ պատասխանը, իմ քրիստոնյական արժեքի գովեսն ու պատասխանը տիրոջից է, կարևորը տիրոջից է, որի մասին Աստուք խոսքն ասում է, հրյան նա է, որ ներսևանց է, եւ թլպատությունը, սրտի թլպատությունը, Սուրբ Հոգու ձեռքով կատարված, որի գովությունը մարդկանցից չէ, ապա Աստծոց։ Պետք չէ մենք մեկս մյուսի առաջ ձևացնենք այն, ինչ որ չենք։ Մենք պետք է գտնվենք անկեղծ։ Ես ասում եմ, ես սկզբում գնացի այդ խոնարհության, բայց չգիտեմ ինչ-ինչ պատճառներով այդ խոնարհությունը փոխվեց ուրիշ բանի։ Եվ երբ այն փոխվեց նրա ճիշտ տեղը, որքան էլ հոգևորի դիրքը արտաքին բաների մեջ գերազանցի, որքան էլ հոգևորի դիրքը արտաքին բաների մեջ բարձրանա, որքան էլ մեծանա ծառայությունը, որքան էլ նվաճվի ամեն բան, քրիստոնյան մեկ բան երբեք պիտի չլքի իրենից, դա տիրոջ մեծության առաջ խոնար սրտով քայլելը։ Կոտրված սիրտը բժշկվում է, երբ նրան կապակցվում է, երբ նրան գումարվում է, երբ նրան առաջնորդում է խոնարհությունը, երբ նրան առաջնորդում է խոնարհությունը։ Եվ որպես վերջաբան ես ուզում եմ ձեզ համար սաղմոսներից կարդամ հետևյալը, որը գրել է բոլոր քրիստոնական ժամանակների մեջ ամենահաջող, ոչ թե քրիստոնական, այլ աստվածապաշտության, դա թագավոր Դավիթն է, իր ժամանակների մեջ ամենահաջողակ, ամենատիրոջը մոտ սիրտ ունեցող մարդը, որովհետև ես որ ասացի, որ ես կոտրված էի, բայց խոնարհություն չկար, սիրներ, մենք եթե վերանայենք, մենք հաճախ մեր տարիների շատությունով ենք պարծենում, բայց մեզ պետք չէ տարիների շատությունով պարծենալ, մեզ պետք է հոգու հաստատությունով պարծենալ։ Որքանով ես դու հաստատ, ամենաչնչին բան կարող է ընկճի, ամենաչնչին բան կարող է դժվարություն առաջացնի։ Մենք գիտենք, որ երկրի վրա քրիստոնյաները միշտ հալածվել են։
ճանապարհին եղբոր հետ խոսում ենք ու ես ասում եի ինչպես էր որ Պողոս առաքյալը մենք որքան էլ չարչարվել ենք երևի Պարսկաստանի եկեղեցին կրել է ավելի չարչարանքներ ոչ թե երևի այլ հաստատ նահատակներ է տվել բայց մարդիկ են եղել որոնք հաստատ կանգնել են մարդիկ են եղել որոնք իմացել են որ մյուսը իրենք են մյուսը ինքն է որ պիտի արժանանա բայց նրանք մեծագույն պատիվ են համարել այդ Եվ ես կարծում եմ, դա չի եկել մարդկային ունայն քաջությունից, դա եկել է հոգու մեջ հաստատությունից։ Եվ տեսեք, այնինչ ես հիմա պիտի կարդամ, այս տողերը Դավիթը չէր ասում, երբ ինքը դեռ մանուկ էր։ Այս տողերը ինքը չէր ասում, երբ ինքը Գողիաթին էր հաղթում։ Այս տողերը ինքը չէր ասում, Երբ ինքը Սավուղի երեսից էր փախչում, այս տողերը ինքը չէր ասում, երբ որ ինքը հնարավորություն ուներ, պահ ուներ, Տիրոջից ստեղծված սպանելու Սավուղին, բայց ինքը չարեց դա։ Սա ինքը ասում էր, երբ նստած էր Իսրայելի վրա թագավոր, նա այսպես էր ասում. Այս Սաղմոսի առաջաբանը այսպես է կոչվում. Գլխավոր երաժիշտ Սաղմոս 2 Դավիթի Սաղմոսը, երբ Նաթան Մարգարեն հանդիմանեց նրան։ Տեսեք ինչ ասում։ Ստեղծիր իմ մեջ մաքուր սիրտ, ո Աստված, և նորոգված հոգի կերտիր ինձանում։ Քո Սուրբ Հոգին, քո ներկայությունը ինձանից մի վերցրու, և մի առ քո Սուրբ Հոգին ինձանից։ Լսիր, ստեղծիր ինձանում մաքուր սիրտ, և անխախտ հոգի դիր իմ մեջ։ Կարող ենք միասին ասենք, ստեղծիր իմ մեջ մաքուր սիրտ և անխախտ հոգի կերտիր ինձանում։ Սա ասում էր մեկը, որի համար Տիրոջ ներկայությունը ամեն բանից թանկ էր։ Ձեր ձեռքերը վերցրեք, թող երկինքը տեսնի նրանք, որոնց համար Տիրոջ ներկայությունը կյանքից թանկ է։ Լսեք, այս առավոտ, երբ ես աղոթք էի անում, սիրելներ, այսպիսի միտք առա։ Ադամի արածը նման էր ճիշտ, եթե մարդ ասի, կապրեմ թոքերով առանց օդի։ Հնարավոր է մարդու թոքերը ապրեն առանց օդի։ Այնպես էլ չի կարող մարդու հոգին ապրի Աստծուց հեռու։ Չի կարող իմ հոգին ապրի Աստծուց հեռու։ Դրա համար այդ իմանալով ես ինչ եմ անում։ Խոնարհվում եմ, որովհետև խոնար և կոտրած հոգին նա բժշկում է։ Ալելույա։ Թույլ տվեք վերջացնելուց առաջ ասեմ, եթե մեկը հաստատված է, նա լսեց այս և ուրախացավ։ Նա չար համարեց այս խոսքը, նա չասեց, դա առաջի դասարանի բան է, Տիրոջ խոսքն ասում է, առակած գրքում, թող, տգետը լսի, և իմ Աստուծուն սովորի, իմ Աստունը թող լսի, և իր ունեցածի վրա, թող իմ Աստուծուն ավելացնի, եթե սա օգնեց քեզ իմ Աստուծուն ավելացնելու, կյանքդ կապած պահիր Տեր Իսուս Քրիստոսի մեջ, Քո հոգին այլևս որբ չէ, քո հոգին այլևս որբևարի չէ, դու այր ունես և հայր ունես, քո Տիրոջ անունը, քո հոգու զույգի անունը Հիսուս Քրիստոս է։ Ալելույա։ Մարդիկ շատ բաների մեջ պատասխան են փնտրում, մենք պատասխանը գտել ենք, և ոչ թե մեզանից դա եղավ, Տիրոջ շնորհքն էր, նա կամեցավ մեզ հայտնի այդ իրականությունը։ Մենք ամեն ժամանակ կարիք ունենք ասելու այս։ Ամեն ժամանակ կարիք ունենք քեզ ասելու, մաքուր սիրտ ստեղծիր իմ մեջ և անխախտ հոգի։
մաքուր սիրտ եւ անխախտ ոգի։ Մաքուր սիրտ ստեղծիր իմ մեջ եւ անխախտ